Հայրենի իշխանությունները 3 խնջույքների մեջ են եղել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիլեն Գաբրիելյանի օգնական Միքայել Միքայելյանի հարսանիքն է եղել։ Զույգի քավորը հենց Վիլեն Գաբրիելյանն է եղել։ Արնուրի տեղեկություններով խնջույքին ներկա եղել իշխանական վերնախավը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Հարսանեկան խնջույքը տեղի ունեցել Նոր Տվին ռեստորանային համալիրում։ Մեր տեղեկություններով խնջույքը բավականին ճոխ է անցել, իշխանականներն էլ լավ քեֆ են արել, ուրախացել։